Կրթությունն ու գիտությունը երկրի զարգացման առաջնահերթ ուղղություն համարելով, ազգային բարերար Սամվել Կարապետյանը եւ Կարապետյան ընտանիքը տարիներ շարունակ հետեւողականորեն աջակցել են ոլորտին։ Կրթության ոլորտում Սամվել Կարապետյանի ներդրումները համակարգային բնույթ են կրել։ Դրանցից ընդամենը մի քանիսը։ 403 միլիոն դրամ տրամադրվել է որպես ուսման վճար եւ կրթաթոշակ։ 16 միլիոն 800 հազար դրամ հատկացվել է պարգևավճար երիտասարդ գիտնականներին։ 42 միլիոն 600 հազար դրամ ուսանողներին, 41 միլիոն 400 հազար դրամ ուսուցիչներին։ Լուծվել են մարզերից եկող ուսանողների տրանսպորտային խնդիրները։ Կառուցվել եւ վերակառուցվել են կրթական հաստատություններ։ 5 միլիոն դոլար ներդրմամբ հիմնովին կառուցվել է 5 մանկապարտեզ Լոռու մարզում։ Հիմնադրվել են գիտական եւ ժամանակակից սարքավորումներով հագեցած կենտրոններ։ 143 միլիոն 910 հազար դրամ տրամադրվել է Այբ կրթական հանգույց հիմնադրամին։ Աշխարհի լավագույն համալսարաններում երիտասարդների ուսուցման համար հատկացվել են միլիոնավոր դոլարներ։ 84 միլիոն 300 հազար դրամ Lionheart մարզական կազմակերպությանը։ Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամին 97 միլիոն 362 հազար դրամ։ Սայաթ Նովա մշակութային հիմնադրամին տրամադրվել է 9 միլիոն 556 հազար դրամ ֆինանսական աջակցություն։ 327 միլիոն դրամ ուղղվել է Արցախի ձայներ նախագծին։ 9 միլիոն 52 հազար 500 դրամ հայագիտական բարեգործական կազմակերպությանը ֆինանսական օգնություն գրքի հրատարակման համար։ Ներկայացվածը ազգային բարերար Սամվել Կարապետյանի եւ Կարապետյան ընտանիքի իրականացրած 3 տասնամյակ ձգվող եւ երբևէ չընդհատված ու չբարձրաձայնված բարեգործական ծրագրերի միայն մի մասն է։